Ժողովուրդ ջան, եկել եմ էս անմահական թանով խմեմ էսօրվա հավաքը կազմակերպողների կենացը։ Բրավո տղաներ, բրավո ձեր կենացը։ Հիմա որ խոսեմ, կասեն էս Արիանան Նիկոլի ջրաղացին ջուր ա լցնում։ Անկեղծ եմ ասում, да мне пофигу։ Ինչ ուզում եք մտածեք, ես սիրում եմ ճիշտը բոլորի ճակատին ճպացնել։ Հիմա հարց բոլորիդ էլի, ընդդիմություն, այսօր ովքեր էդ բեմի վրա որ կանգնած էին։ Եթե դուք իրականում ընդդիմություն եք, ես արդեն քանի օր ա խոսում եմ Արտակ Սարգսյանից, քաղբանտարկյալ գեներալ լեյտենանտ Արտակ Սարգսյանի մասին։ Այդ բոլորի նկարները տպել էիք, տվել էիք մարդկանց ձեռքը, քայլում էին։ Բա ուր էր, արա, Արտակ Սարգսյանի նկարը, հա՞։ Այ շոումեններ։ Արտակ Սարգսյանը եթե ձեզ չի վստահում, որ դուք իրական ընդդիմություն չեք, դրա համար իրա նկարը չէիք տպել, մյուս մնացած քաղբանտարկյալների նկարների պես, հա՞։ Հրե, ով եք դուք, հիմա տեսնում եք, որ դուք ինչ շոումեններ եք։ Երևի ես թանը փոխեմ, քաշա ծողի խմեմ։ Ով եք դուք, այ շոումեններ, ով եք դուք։ Հրե, ես ոնց կարամ ձեզ հավատամ, դուք նորից բլյա, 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 խոսացիք, քայլացրիք ու հայդե տներով։ Դուք գնալու եք ընտրությունների։ Այ դուք եք Նիկոլի ջրաղացին ջուր լցնում, այ սուտի ընդդիմություն։ Արա, ես ոնց ձեզ հավատամ, եթե դուք չեք միավորվում, հայրենիքը փրկեք, Նիկոլից պրծնենք։ Հարց եմ տալիս, ուր էր Արտակ Սարգսյանի նկարը։ Հա՞։ Էս տեսակ շոումեններ, եթե ես իմ կյանքի մեջ տեսել եմ։